Ողջույն, այսօր Եվաջան, ես ուզում եմ ներկայացնել մեր On Color սերիայի նորից պատանիների համար մանիկյուրը։ Եվ գիտես ինչով է այն տարբերվում, որ շատ արագ տարածվում է եղունգի վրա, հարթեցնում է մակերեսը եղունգի և շատ արագ դուրս է գալիս, և ամենակարևորը ոչ մի վնաս չի տալիս, ես ուզում եմ, որ դու փորձես այն, խնդրեմ։ Եվաջան, որ այսքան ես խոսում եմ Oriflame արտադրանքի մասին, ուզում եմ նշել, որ այս եզակի ընկերություն է Oriflame-ը, որը ոչ մի կենդանական կենդանիներից ոչինչ չի օգտագործում կենդանական, և այն բաղադրիչները, որ կան մեր արտադրանքների մեջ, շատ անվնաս են մարդու համար, բնության համար և շրջակա միջավայրի համար։ Դրա համար վստահ ես կարողանում եմ խոսել, ներկայացնել Oriflame-ի արտադրանքը, և ինձ շատ հետաքրքիր է քո տպավորությունը այն ամենից, ինչը դու օգտագործում ես, իսկ այս գույնը, որ հենց հիմա կսում ես դու, կոչվում է խոլորդ, օրխիդեա, ինձ թվում է շատ գեղեցիկ գույն է և քեզ շատ սազում է, Եվաջան, և քո տարիքին, և քո բնավորությանը, շատ գեղեցիկ է, ապրես, շատ գեղեցիկ, սեցիր, տես ինչքան հեշտ էր տարածվում, ապրես,